Մորից Տերասյան Հովհաննես Դավթյանը Instagram story-ի բաժում տեսանյութ է հրապարակում, թե տեսանյութ է հրապարակել, թե ինչպես է պատրաստում շնորհավորել մայրիկին, իսկ թե ինչպես արձագանքեց նրա մայրը շնորհավորանքին, դիտեք Սթարնյուզի տեսանյութում։ Ժամը 12-ը խփեց, մամայիս ծնունդն է, տորցիկով մտնում եմ շնորհավորելու, հաստատ ինչ չի սպասում ու անակնկալը ստացվելու, այլի կնկարեմ ինչա լինում, գնացինք։ Ես այնքան ուշա բացելու, սալուտը պրծացելու։ Happy birthday, այնքան սալուտը պրծացելու։ Հավայք են ինչ էր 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 Happy birthday to you. Happy birthday.